Ավարտին են մոտենում Սևան համայնքի Դդմաշեն բնակավայրում մի քանի փողոցների ասֆալտապատման աշխատանքները։ 2025 թվականին հաստատված Սևան համայնքի Գագարին բնակավայրի Գայի փողոցի, Վարսեր բնակավայրի 3-րդ փողոցի, Դդմաշեն բնակավայրի 3-րդ, 6-րդ, 8-րդ, 9-րդ փողոցների, Ծովագյուղ բնակավայրի մի շարք փողոցների ասֆալտապատման աշխատանքներ ծրագրի երկրորդ փուլի շրջանակներում ավարտին են մոտենում Սևան համայնքի Դդմաշեն բնակավայրի 3-րդ, 6-րդ, 8-րդ եւ 9-րդ փողոցների հիմնանորոգման աշխատանքները։ Ենթածրագրի շրջանակներում իրականացվել է 7700 քառակուսի մետր տարածքի ասֆալտապատում։ Սալիկապատվել են մայթեր, տեղադրվել են եզրաքարեր եւ վաքեր, կառուցվել է ջրահեռացման համակարգ։ Ենթածրագրի ընդհանուր արժեքը 98 միլիոն 400 հազար դրամ է, պետություն համայնք 50-ական տոկոս համաֆինանսավորմամբ։ Ենթածրագրի կապալառուն ԱԱՄ 33 ՍՊԸ եւ Սուպեր Մոնոլիթ ՍՊԸ կոնսորցիումն է։ Դդմաշեն բնակավայրի եւս 4 փողոց կհամալրի ասֆալտապատ ու բարեկարգ փողոցների ցանկը։ Տեղեկացնենք, որ հիշյալ սուբվենցիոն ծրագրի շրջանակներում 2025 թվականին իրականացվել է 2 ենթածրագիր Վարսեր եւ Ծովագյուղ բնակավայրերում, եւս մեկը իրականացվում է այս տարի Գագարին բնակավայրի Գայի փողոցում։ Այստեղ էլ ասֆալտապատվում ու բարեկարգվում է Գայի փողոցի մինչեւ գերեզմաններ տանող ճանապարհը։